մի կարճ ուղերձ ունեմ, որ կուզեմ ձեզ հետ կիսվել։ Եկեք միասին բացենք Առակաց գիրքը, 4-րդ գլուխը։ Եվ կարդանք 20-րդ խոսքից։ Ուզում եմ, որ այս խոսքերը կարդալիս ընդունես զուտ, որ սրանք հնչում են Տիրոջ բերանից ուղիղ քեզ։ Կարդացողը դու ես եւ հենց քեզ է վերաբերում այն, ինչ կարդում ես։ Որդիս, լսիր իմ խոսքերը, ականջ դիր իմ ասածներին, դրանք թող չհեռանան քո աչքերի առջևից, դրանք քո սրտում պահիր, քանզի դրանք կյանք են իրենց գտնողների համար և բժշկություն նրանց ամբողջ մարմնին։ Հալելույա։ Աստծո խոսքը հնչում է հենց քեզ, որդիս լսիր իմ խոսքերը, ականջ դիր իմ ասածներին։ Գիտես, որ ամեն բան սկսվում է խոսքից և ամեն բան պարունակվում է խոսքի մեջ։ Ամեն։ Աստծո խոսքի մեջ ամեն բան սկսվեց խոսքից և ամեն բան պարփակված է խոսքի մեջ։ Եվ այս խոսքերը հնչում են յուրաքանչյուր Աստծո զավակին, որդիս։ Նախ Աստված մեզ դիմում է որպես իր որդիների, որովհետև մենք կանք նրա որդիները։ Ամեն։ Լսիր իմ խոսքերը, լսիր, ականջդ տուր իմ խոսքերին։ Շատ թարգմանություններ կարող ենք բացել կարդալ, լսիր, ուշադիր լսիր, ականջդ տուր, ուշադրություն դարձրու իմ խոսքերին, ականջ դիր իմ ասածներին, այն ամենին, ինչ դուրս է գալիս իմ բերանից, թող քո ականջը ուղված լինի, թե ինչ եմ ես ասում քեզ, ամեն։ Դրանք թող չհեռանան քո աչքերի առջևից, այսինքն քո ուշադրությունը, քո կենտրոնացումը, քո ֆոկուսը պահիր իմ խոսքերի վրա։ Դրանք քո սրտում պահիր, ոչ թե քո մտքում պահիր, այլ քո սրտում պահիր։ Ինչի եմ այս խոսքերով սկսում իմ խոսքը, որովհետև սա սկիզբն է այն ամենի, ինչ քեզ պետք է։ Այն ամենը, ինչի կարիքը դու այսօր ունես, սկսվում է այս խոսքերից, որդիս, ականջդ տուր իմ խոսքերին, քո աչքերը պահիր իմ խոսքի վրա և քո ուշադրությունը պահիր ինձ վրա, թող այդ խոսքերը տեղ գտնեն քո սրտի մեջ և պահիր դրանք քո սրտի մեջ, որովհետև դրանք են կյանք, քեզ պետք է կյանք, քեզ պետք է կյանք քո առողջության մեջ, քեզ պետք է կյանք քո փոխհարաբերությունների մեջ, քեզ պետք է կյանք քո ֆինանսների մեջ, և այդ կյանքը գտնվում է Աստծո ասած խոսքերի մեջ, ասում է դրանք կյանք են իրենց գտնողների համար, Աստծո խոսքերը թաքնված չեն իրականում, բայց գտնվում են միայն, երբ դու քո սիրտը տալիս ես այդ խոսքերին, երբ դու քո ամբողջ ուշադրությունը, քո ֆոկուսը, քո կենտրոնացումը տալիս ես այդ խոսքերին, որովհետև համարում ես, որ այդ խոսքերն են քեզ համար կյանք, որ այդ խոսքերը ամենակարևորն են, թե ինչ է ուզում քեզ ասել Աստված։ Դրանցով դու պետք է ապրես։ Հալելույա։ Ինչի համար ենք մենք գալիս եկեղեցի, սիրելի հավատացյալներ, որպեսզի մեր ականջը տանք այդ խոսքերին, որպեսզի մեր սիրտը տանք այդ խոսքերին, որպեսզի այդ խոսքերը սերմանենք մեր սրտի մեջ, ամեն, որովհետև Աստծո խոսքն ասում է, որ
եկեղեցին դա ճշմարտության սյունն է եւ հաստատությունը։ Ճշմարտությունը դա Աստծո խոսքն է։ Ամեն։ Եթե մենք գալիս ենք եկեղեցի մեկ այլ պատճառով, ուրեմն մեր եկեղեցի գալը անարդյունավետ է։ Համաձայն ես։ Ես հավատում եմ, որ այն մարդիկ, որ այսօր եկել են եկեղեցի, եկել են խոսքի հետևից։ Եկել են, որպեսզի իրանց ուշադրությունը կենտրոնացնեն խոսքին։ Եկել են որպես հարս եկեղեցի, որպեսզի հաղորդակցություն ունենան Փեսայի հետ։ Ամեն։ Դու հավատում ես, չէ՞, որ Հիսուսը գալու է իր հարս եկեղեցու հետևից։ Ամեն։ Երկար ժամանակ չի մնացել հափշտակությանը, սիրելի եկեղեցի, բոլոր նշանները դա ցույց են տալիս, եւ Աստծո հոգին էլ մեր ներսում վկայում է, որ ժամանակները չափազանց կարճացել են։ Եվ այսօր մեզ շատ կարևոր է, որպեսզի մենք մնանք հարսի դերում։ Հարսի դերում։ Իսկ ինչ է անում հարսը։ Հարսի սիրտը պատկանում է Փեսային։ Մենք գիտենք, չէ՞, որ շատ է համեմատում Աստվածաշունչը Քրիստոսի եւ եկեղեցու միջև փոխհարաբերությունը, սիրեցյալների միջև փոխհարաբերությանը, հարս Փեսայի միջև փոխհարաբերությանը, չէ՞։ Եվ դա պատահական չէ, որովհետեւ հարսի սիրտը տրված է Փեսային։ Փեսան չի գալու եկեղեցում ներկա գտնվողների հետևից։ Փեսան գալու է հարսի հետևից։ Այն մարդկանց հետևից, ում սիրտը ամբողջությամբ տրված է Փեսային։ Զբաղված է Փեսայի մասին մտածմունքով, սիրով, փափագով, ցանկությամբ։ Ես չեմ խոսում հավիտենական փրկության մասին, սիրելի եկեղեցի, ես խոսում եմ եկեղեցու հափշտակության մասին, որովհետև շատ մարդիկ կլինեն, որ այո հավիտենությունը կանցկացնեն Քրիստոսի հետ, բայց չեն հափշտակվի, որովհետև Փեսան գալիս է իր հարսի հետևից։ Ու ես ուզում եմ, որ յուրաքանչյուր մարդ, ով գալիս է եկեղեցի, իրեն որպես հարս ներկայացնի Տիրոջը, ոչ թե որպես այցելու, ոչ թե որպես մարդ, ով ճաշակել է փրկությունը եւ հավիտենական կյանքը, այլ որպես հարս ներկայացնի իրեն Փեսային։ Խոսքը ինչ է ասում, ասում է Փեսան գալիս է անբիծ, անարատ, առանց որևէ խորշոմի հարսի ետևից։ Ամեն։ Եվ դա այն մարդիկ են, ովքեր իրանց սիրտը տվել են Փեսային, ովքեր իրանց ուշադրությունը տվել են Փեսային, ովքեր ականջ են դնում, որպեսզի Աստծուց լսեն եւ այդ խոսքերով ապրեն։ Ոչ թե գալիս են եկեղեցի զբաղված լինելու համար, վազվզելու համար, ծառայություններ կատարելու համար, այլ գալիս են եկեղեցի առաջին հերթին, իրանց ականջը տալու Աստծո խոսքին։ Եվ ոչ միայն եկեղեցի, որովհետև եկեղեցին մի առիթ եւ հնարավորություն է լցվելու Աստծո խոսքով, միաբան աղոթք բարձրացնելու Աստծուն, հաղորդակցություն ունենալու Աստծո հետ, բայց ոչ միայն եկեղեցում, այլ նաև իրենց անձնական կյանքում։ Ես չեմ հավատում այն պնդումներին, որ մարդիկ անում են, ես եկեղեցի չեմ գալիս, բայց ես Աստծո հետ շփվում եմ։ Չեմ կարող հավատալ այդպիսի պնդումներին։ Գիտեք ինչու, կարող եմ ասել ինչու։
Որովհետև երբ դու իսկապես շփվում ես Աստծո հետ, երբ դու ոչ թե Աստծուն ընդունում ես որպես քո ցանկությունները կատարող ամենակարող անձնավորություն, այլ իսկապես հաղորդակցություն ունես Քրիստոսի հետ, կենթանի հաղորդակցություն, դա քեզ մղելու է, որպեսզի դու գնաս այն վայրը, որտեղ փառավորվում է նրա անունը, մանավանդ, եթե այդտեղ կա խոսք քեզ համար, որ քեզ աճեցնում է։ Ես չեմ հավատում այնպիսի փոխհարաբերությանը, որը միայն առանձին շփման է տանում։ Տեսել եք, չէ, որ կան զույգեր, օրինակ, առանձին շփվում են իրար հետ, բայց երբ ընդհանուր հավաքույթ է լինում, օտարի չեն գնում կամ օտարի նման նստում են։ Տեսել եք այդպիսի զույգեր։ Պատճառը ինչու՞մ է։ Ամաչում են կամ իրարից, չէ։ Կամ փոխանակ իրար վրա կենտրոնանալու ներկաների վրա են կենտրոնանում, ասում են մեզ խանգարում են մյուսները, չէ, չեն կարող նորմալ շփվենք ընդհանուր հավաքույթների ժամանակ, օրինակ, հիմա դա նման է եկեղեցուն, կամ ամաչում են, ընդհանուր տեղերում շփվեն Քրիստոսի հետ, մտնում են առանձին սենյակ են շփվում, սա մի պատճառ է, երկրորդ պատճառը կենտրոնանում են ուրիշների վրա, այսինքն փոխանակ, որ փեսայի վրա կենտրոնանան, փոխանակ, որ եկեղեցի գալուց իրանց սիրտը տան Աստծուն լսելուն, նայում են, թե ինչ-որ մեկը ինչպես իրան պահեց, ինչ-որ մեկի երեխան անկարգ պահեց, խելոք պահեց, ինչ-որ մեկը ինչ-որ մեկին միտեղ կանչեց, իրան չկանչեց, այսպես բաների համար են գալիս եկեղեցի։ Եվ սիրտը փեսային չեն տալիս, այսինքն կենտրոնանում են մյուս հյուրերի վրա և բաց են թողնում փոխհարաբերությունը Տիրոջ հետ։ Սա նույնպես մի պատճառ է։ Եվ այսօր ես նաև ուզում եմ քանդել մեր մեջից այն սուտը, որով սատանան շատերին խաբել է, որ դու մեկա Աստծուն սիրում ես, կարաս տունն էլ սիրես Աստծուն, բայց Աստծո խոսքը համաձայն չի այդ պնդման հետ, դու չես կարող Աստծուն սիրել, եղբայրներին չսիրել։ Ուզում եք բացենք այդ տեղը կարդանք, բացեք առաջին Հովհաննես, Քանի որ, երրորդ գլխից 11-րդ խոսքից կարդում եմ, շատ եմ կարդալու, ամբողջ առաջի Հովհաննես թուղթը եղբայրներին սիրելու մասին է, բայց հիմա այս խոսքից կարդանք։ Քանի որ այն պատվիրանն է, որ դուք սկզբանե լսել եք, որ պետք է սիրեք միմյանց, եւ ոչ թե Կայենի պես, որ չարից էր եւ սպանեց իր եղբորը, եւ ինչու սպանեց նրան, որովհետեւ իր գործերը չար էին, իսկ եղբոր գործերը արդար։ Մի զարմացեք, եղբայրներ, եթե աշխարհը ձեզ ատի։ Մենք գիտենք, որ մահվանից դեպի կյանք փոխադրվեցինք, որովհետև սիրում ենք եղբայրներին։ Այ քեզ բան։ Նա, ով չի սիրում իր եղբորը, մահվան մեջ է մնում։ Ով ատում է իր եղբորը, մարդասպան է, եւ գիտենք, որ ոչ մի մարդասպան իր մեջ հավիտենական կյանք չունի։ Սրանով մենք իմացանք սերը, որ նա իր կյանքը տվեց մեզ համար, մենք էլ պետք է մեր կյանքը տանք մեր եղբայրների համար։ Այդ կանջատես արդ։ Տեսեք, սրանով մենք իմացանք սերը, որ նա իր կյանքը տվեց մեզ համար, մենք էլ պետք է մեր կյանքը տանք մեր եղբայրների համար։ Բայց եթե մեկն այս աշխարհի բարիքն ունի եւ իր եղբորը կարիքի մեջ է տեսնում եւ իր գութը չի շարժվում, նրա մեջ կարող է Աստծո սերը բնակվել։ Որդյակներ, ոչ թե խոսքով ու լեզվով սիրենք, այլ գործերով ու ճշմարտությամբ։ Սրանով գիտենք, որ մենք ճշմարտությունից ենք եւ մեր սրտերը հանգիստ են նրա առաջ։ Լավ, այս կարդացինք,
4-ի 7-ն եմ կարդում. Սիրելիներ, սիրեք միմյանց, քանի որ սերը Աստծուց է եւ նա ով սիրում է Աստծուց է ծնված ու ճանաչում է Աստծուն, նա ով չի սիրում չի ճանաչում Աստծուն, որովհետեւ Աստված սեր է։ Աստծո մեր նկատմամբ տածած սերը դրանով հայտնի դարձավ, որ Աստված իր միածին որդուն ուղարկեց աշխարհ, որ նրա միջոցով ապրենք։ Աստծուն ոչ ոք երբեք չի տեսել, եթե սիրում ենք միմյանց, Աստված մեր մեջ է բնակվում ու իր սերը մեր մեջ կատարյալ է։ Դրանով ենք իմանում, որ մենք նրա մեջ ենք բնակվում եւ ինքն էլ մեր մեջ, որովհետեւ նա մեզ իր հոգուց է տվել։ Եթե մեկը ասում է ես սիրում եմ Աստծուն, շատ դիրեք, չէ՞, եւ ատի իր եղբորը, նա ստախոս է։ Քանի որ եթե չի սիրում իր եղբորը, ում տեսնում է, ինչպես կարող է սիրել Աստծուն, ում չի տեսնում։ Ու նրանից ունենք այս պատվերը, թե նա ով սիրում է Աստծուն, իր եղբորն էլ պետք է սիրի։ Հիմա ինչ եք կարծում են մարդիկ, ովքեր եղբայրներին չեն սիրում, Աստծուն սիրում են։ Ըստ այս խոսքերի, կոնտեքստ կարդաց, ես մի խոսք չեմ կարդացել, կոնտեքստ եմ կարդացել։ Այն մարդիկ, ովքեր իրենց եղբայրներին չեն սիրում, Աստծուն չեն սիրում եւ չեն էլ կարող սիրել։ Եվ չկա այդպիսի քրիստոնեություն։ Ես իմ տանը, իմ Աստված։ Չկա այդպիսի քրիստոնեություն։ Որովհետեւ ես չեմ խոսում այն մարդկանց մասին, ովքեր չեն կարողանում հարել որևէ եկեղեցու, չեն կարողանում հարել, չունեն հնարավորություն որևէ եկեղեցու մեջ գտնվելու։ Ես խոսում եմ այն մարդկանց մասին, ովքեր չեն հարում որևէ եկեղեցու, որովհետև չեն կարողանում սիրել եղբայրներին։ Չկա այսպիսի քրիստոնեություն։ Եթե քո եղբայրներին չես կարողանում սիրել, Աստծուն չես կարող սիրել։ Գիտեք ինչքան հեշտ է նստել տանը եւ ասել Տեր, ես սիրում եմ քեզ։ Ուր է այդ սիրո ապացույցը։ Ասում է խոսքով չսիրենք միայն, այլ գործով ցույց տանք մեր սերը։ Մեկ այլ խոսքի մեջ Հովհաննես առաքյալը հենց նորից առաջին Հովհաննեսի թղթի մեջ ասում է, որ նա, ով սիրում է ծնողին, նրանից ծնվածին էլ կսիրի։ Եթե դու սիրում ես ծնողին, ով Աստված է, նրանից ծնվածին էլ պիտի սիրես, որ քո եղբայրներն են։ Ինչպես կարող ես սիրել Աստծուն, բայց նրա երեխաներին չսիրել։ Արդյոք Աստված այդպիսի սերը ընդունում է։ Կամ համարում է սեր ընդհանրապես։ Տեսնում ենք, որ Աստծո խոսքը դա սեր չի էլ համարում։ Այնպես որ ես չգիտեմ, թե ինչպիսի զգացմունքներ են դրանք, որ մարդիկ խոսում են դրանց մասին։ Ես իմ Աստծուն ունեմ, ես իրան սիրում եմ։ Բայց դա հաստատ սեր չի։ Այնպես որ սիրելիներ, եղբայրներին սիրելը ցույց է տալիս, թե որքանով ենք մենք սիրում Աստծուն, որքանով ենք մենք սիրում Աստծուն։ Իսկ եթե մարդիկ պատճառաբանում են, որ գալիս են եկեղեցի եւ սեր չեն տեսնում, եթե դու եկել ես սեր փնտրելու, դու սիրուց կիլոմետրերով հեռու ես։ Գիտես ինչու։ Որովհետև Աստծո խոսքը ասում է, որ սերը իրենը չի փնտրում։ Եթե դու սիրո մեջ ես քայլում, դու սեր չես փնտրում։ Իսկ եթե դու սեր ես փնտրում, ուրեմն դու ինքդ սիրո մեջ չես քայլում։ Իսկ եթե դու ինքդ սիրո մեջ չես քայլում, ինչու ես ուզում, պահանջում, որ քեզ սիրեն։ Այո։ Տրամաբանական է, չէ՞։ Սա սատանայի սուտն է, սիրելի եկեղեցի, ու վերջին ժամանակներում մենք գիտենք, որ հակաքրիստոսի ոգին շատ ակտիվ է, շատ։ Եթե օրինակ 10 տարի առաջ այդ ներգործությունը չուներ, հիմա շատ ավելի ակտիվ գործում է հակաքրիստոսի ոգին, որ խաբելով եւ մոլորեցնելով մարդկանց, նրանց դարձնում է չեզոք պասիվ։
Եվ գիտեք ինչու, սեր ասում է անօրենության պատճառով շատերի սերը կսառչի, եւ գիտեք ինչու, որովհետեւ նա պատրաստվում է իր թագավորությունը հաստատել երկրի վրա։ Եվ նա պատրաստվում է յուրաքանչյուրին ունենալ որպես իր հպատակ։ Որովհետև եթե Աստծո զավակը չհափշտակվեց գնաց երկինք, 7 տարի լինելու է սատանայի հպատակը, ուզած թե չուզած, մասնակցելու է սատանայի թագավորությանը երկրի վրա։ Իսկ սատանան ուզում է հատկապես այդ տանջանքներին մասնակից անել Աստծո զավակներին, նրանց, ովքեր ուրիշ բաներ են փնտրում, նրանց, ովքեր իրենց ականջը դարձրել են Աստծո խոսքից եւ ուրիշ բաներ են փնտրում, նույնիսկ եկեղեցի գալով, փնտրում են սեր, հարգանք, ընդունում, պատիվ, շնորհակալություն, որ իրենց ասեն, տարիների կատարած աշխատանքի համար։ Բայց մենք դրա համար չենք գալիս եկեղեցի։ Մենք գալիս ենք եկեղեցի, որպեսզի լցվենք Աստծո խոսքով, որ աճենք, ուտելով կերակուրը, անխարդախ ու մաքուր կերակուր ուտելով, որպեսզի մենք աճենք եւ կարողանանք փոխել այս աշխարհը, ազդեցություն թողնել այս աշխարհի վրա եւ շատերին բերել փրկության, բայց դա անհնարին կլինի, եթե մենք շարունակենք եկեղեցի խաղալ։ Եթե մենք շարունակենք այն ֆարսը, որը երկար ժամանակ եղել է եկեղեցիների մեջ եւ այսօր էլ շարունակվում է, որ մարդիկ գալիս են եկեղեցի վազվզելու համար, որ գալիս են եկեղեցի ոչ թե Աստծո խոսքի համար, այլ զբաղված լինելու համար ինչ-որ հարցերով։ Եվ այդ զբաղվածության մեջ իրար չեն սիրում, իրար հետ կռվում են, իրար չարախոսում են, իրար նախանձում են, իրար հետ համեմատվում են եւ անունն էլ դնում են ծառայություն։ Էն էլ ծառայություն Տիրոջը։ Արդյոք Քրիստոսին պետք է նմանատիպ ծառայություն։ Ոչ։ Եթե մեր ծառայությունը չի բխում իրականում անկեղծ սիրուց, շնորհակալությունից Աստծո հանդեպ եւ եղբայրներին սիրելուց, եղբայրներին հոգևոր շինություն տալու ցանկությունից, մեր ծառայությունը ընդունելի չի Աստծո համար։ Ինչպիսի հետաքրքիր, փայլուն, փառավոր ծառայություն էլ որ դա լինի եկեղեցու մեջ, լինի դա բեմից քարոզչություն, թե մանկական ծառայություն, թե ցանկացած այլ ծառայություն, եթե դա չի բխում մեր իրար հանդեպ ունեցած սիրուց, Տիրոջը շնորհակալ լինելու զգացումից եւ Աստծո արքայությունը կառուցելու ցանկությունից, դա ոչ մի օգուտ չի բերում, ոչ ծառայողին, ոչ եկեղեցուն, ոչ էլ Աստծուն, ոչ էլ Աստծո արքայությանը։ Եվ այսօր, երբ որ մենք նայում ենք, որ եկեղեցին շատ քչացել է, եւ չկան վազվզողներ, մենք դատում ենք մարդկային մտածելակերպով եւ համարում ենք դա վատ, բայց երբ որ Աստծո տեսանկյունից նայես, կհասկանաս, որ դա լավ է։ Գիտեք ինչի, որտեվ նրանք, ովքեր գալիս են, որ իրենց ականջը տան խոսքին, իսկ նրանք, ովքեր չեն գալիս, որովհետև խոսքին չեր ուղված ականջը, գալ չգալուց տարբերություն չկա Աստծո արքայության մեջ։ Եթե պիտի գան խոսքի համար, եթե պիտի գան Տիրոջ հետ հաղորդակցվելու համար, ոչ թե իրար նայելու համար, այլ Քրիստոսին նայելու համար, պիտի գան, որպեսզի աճեն Աստծո խոսքի կերակուրը ուտելով, եւ պիտի ցանկանան այդ կերակուրը, Ես ձեզ մի դրվագ կկարդամ Մատթեոսի 12-րդ գլուխը, եկեք բացենք, սա Հիսուսի վերաբերմունքն է, եւ ես վերցրել եմ այս վերաբերմունքը, որտեվ
Տերը ինձ համար օրինակ է։ 46-րդ խոսքից 12-րդ գլուխ։ Մինչ նա դեռ խոսում էր ժողովրդի հետ, ահա նրա մայրը ու եղբայրները եկան եւ դրսում կանգնած ուզում էին նրա հետ խոսել։ Հիշում եք, չէ՞, դրվագը։ Եվ մեկն ասաց նրան. ահա մայրդ եւ եղբայրներդ դրսում կանգնած ուզում են քեզ հետ խոսել։ Իսկ նա պատասխանեց իր հետ խոսողին եւ ասաց. ով է իմ մայրը եւ ովքեր են իմ եղբայրները։ Եվ ձեռքը դեպի իր աշակերտները մեկնելով ասաց. ահա իմ մայրը եւ իմ եղբայրները, որովհետեւ ով իմ հոր կամքն է կատարում, որ երկնքում է, նա է իմ եղբայրը, քույրը եւ մայրը։ Տեսնում եք Քրիստոսի վերաբերմունքը։ Ովքեր են ասում իմ եղբայրները։ Նրանք, ովքեր նստած իմ խոսքերն են լսում։ Նրանք, ովքեր ունեն ծարավ ինձանից վերցնելու։ Նրանք, ովքեր թույլ են տալիս, որպեսզի ես Աստծո խոսքով ծառայեմ իրենց։ Ում հետ ես խոսում եմ Աստծո արքայության խորհուրդները։ Ահա նրանք են իմ եղբայրները, իմ մայրը, իմ ընտանիքը։ Իսկ նրանք, ովքեր դրսում են կանգնած եւ ինձ են հարցնում, ասում են արի մեր մոտ։ Ասում է, սրանք են իմ եղբայրները։ Սրանք են իմ քույրերը, իմ մայրերը։ Սրանք իմ ընտանիքն են։ Ահա թե ինչպես է Հիսուսը ընդունում հոգևոր ընտանիք հասկացողությունը։ Նրանք, ովքեր նստած են Քրիստոսի ոտքերի մոտ եւ լսում են Քրիստոսի խոսքերը, իրենց ականջը տվել են Աստծո խոսքին, իրենց ուշադրությունը կենտրոնացրել են Աստծո խոսքի վրա, նրանք են Քրիստոսի ընտանիքը։ Իսկ դրսում հարցնողներին ասում են. ով է իր մայրը, իմ մայրը։ Ստեղ են իմ մայրերը։ Իմ եղբայրները ահա նրանք։ Եվ ես կծառայեմ նրանց։ Ամեն։ Իսկ նրանք, ովքեր դրսում են, պիտի ներս գան ու նստեն ու լսեն Քրիստոսի խոսքերը, եթե ուզում են համարվել Քրիստոսի ընտանիքը, որտև Քրիստոս գալու է իր իրենների ետևից, հալելույա։ Ես հասկանում եմ, որ մենք Քրիստոսի շնորհքը հասկանալու հետևանքով ստացել ենք մի այնպիսի ազատություն, որը դատապարտություն չի բերում մեզ վրա։ Բայց ամեն մարդ չի, ով գիտի ազատությունը ճիշտ օգտագործել։ Եթե դու մեկն ես, որ հասկացել ես Քրիստոսի շնորհքը եւ գիտես ինչ ազատության մասին է խոսքը, դու երանելի ես։ Բայց ամեն մեկը չի, որ կարողանում է ազատությունը ճիշտ օգտագործել։ Որովհետեւ եթե ես հիմա շատ ազատություն տամ իմ փոքր երեխային, այդ ազատությունը կվնասի նրան։ Կվնասի հենց առաջին հերթին նրան, որովհետև նա առայժմ չգիտի ինչպես օգտվել այդ ազատությունից։ Եթե ես նրան տամ ազատություն, ինքնուրույն փողոց դուրս գալու, նա կարող է վազել փողոց եւ վթարի ենթարկվել։ Չէ՞։ Դրա համար ազատությունը դեռ պետք է իմանալ ճիշտ օգտագործել։ Հալելույա, փառք Աստծուն։ Աստծո խոսքի մեջ կա ամեն բան, սիրելի Աստծո եկեղեցի։ Պարզապես մեզ պետք է տալ մեր ուշադրությունը խոսքին, ուրիշ ոչ մի բանին։ Հիմա եկել է ժամանակը, որ մարդը միայն կապրի Աստծո բերանից դուրս եկած ամեն խոսքով։ Ես կարող եմ ասել, որ ամեն ժամ ու ամեն վայրկյան քեզ պետք է քո սրտում ունենալ Աստծո խոսքը, որովհետև այս ժամանակաշրջանը հավատքով հաղթելու ժամանակաշրջան է։ Եվ նրանք, ովքեր Աստծուց ծնվեցին, հաղթում են աշխարհը, եւ սա է այն հաղթանակը, որով հաղթում ենք աշխարհը, մեր հավատքը։
Միակ բանը, որով դու կարող ես հաղթել այս աշխարհը, դա քո հավատքն է։ Իսկ հավատքը գալիս է Աստծո խոսքը լսելուց։ Դրա համար էլ Աստված ասում է՝ «Տուր քո ականջները իմ ասածներին»։ Ուզում ես հավատքով ապրել, պիտի խոսքով ապրես։ Հավատքը գտնվում է խոսքի մեջ։ Ուրիշ ոչ մի տեղ դու չես կարող գտնել հավատք, եթե ոչ միայն Աստծո խոսքի մեջ։ Հավատքը գտնվում է Աստծո խոսքի մեջ։ Դրա համար Աստված հրավիրում է իմ եւ քո ուշադրությունը իր խոսքին։ Ամեն վարքյան դու կարիք ունես հաղթելու այս աշխարհը։ Ամեն վարքյան, որովհետև Սատանան հիմա շատ կատաղած վիճակում փորձում է ամեն բան անել, ուժեղացրել է ազդեցությունը, որովհետև գիտի, որ իր ժամանակը շատ կարճ է մնացել։ Եվս 7 տարի իր իշխանությունը հաստատելուց հետո, եւ նա շատ լավ գիտի, որ ամեն բան ավարտված է լինելու։ Մարդկանց, ովքեր թույլ կգտնվեն, ովքեր իրենց ականջը չեն տա ճշմարտությանը, այլ կտան սուտ բաներին։ Սատանայի ստերին ականջ կդնեն, կլսեն, կհավատան, ինչու կհավատան, որտև ճշմարտությունը չընդունեցին։ Ոչ մեկը, ով գիտի ճշմարտությունը եւ վստահ է ճշմարտության մեջ, չի խաբվելու։ Չի խաբվելու։ Խաբվելու են միայն այն մարդիկ, ովքեր կանգնած չեն ամուր ճշմարտության հիմքի վրա։ Իսկ ճշմարտությունը Աստծո խոսքն է։ Եթե դու գիտես, որ 2 անգամ 2 հավասար է 4, ուզում է ամբողջ աշխարհը ոտքի կանգնի եւ ասի, որ 2 անգամ 2 հավասար է 5, դու չես հավատա։ Բայց եթե դու չգիտես ճշմարտությունը, 2 հոգի էլ կողքից ասեն, գիտես չէ, 5-ա, 3-ա, 2-ա, դու կհավատաս։ Դրա համար իմացիր ճշմարտությունը։ Ասում է, եւ նրանք կճանաչեն ճշմարտությունը եւ ճշմարտությունը նրանց ազատ կարձակի։ Ցանկացած քո իրավիճակում քեզ պետք է ճանաչել ճշմարտությունը։ Այդ իրավիճակի վերաբերյալ Աստված ունի խոսք եւ այդ խոսքը քեզ ազատ կարձակի։ Այդ խոսքը քեզ դուրս կբերի ցանկացած իրավիճակից, ցանկացած դժվարությունից, լինի դա առողջական խնդիր, հիշում եք, ասում են դրանք բժշկություն են ամբողջ մարմնին։ Աստծո խոսքերը բժշկություն են իրենց գտնողների ամբողջ մարմնի համար։ Գիշերը ինձ մոտ սրտխառնոց էր, խոսքը վերցրեցի, սկսեցի խոսքը դավանել, խոսքի մեջ մնալ, ակտիվացնել խոսքը, դուրս բերել մեջիցս խոսքը եւ հանգիստ քնեցի, գիշերը արթնացա, լրիվ նորմալ։ Այսօր մամայիս հետ կիսվում էի, ասում էի, սիրտս երեկոյան խառնում էր, որտեվ մամաս շատ վատ էր իրեն զգացել, վերջը 2 օր թունավորման նման բաներ էր, ոնց հասկանում եմ դա վիրուս է։ Մամաս ասում է, ոնց, բա ինձ արթնացնեիր, քեզ դեղ կտայիք խմեիր։ Ասեցի, մամ, ես իմ դեղը խմել եմ։ Իրականում ես հավատում եմ, որ Աստծո խոսքը ավելի զորավոր է, ավելի գործուն է, ավելի արդյունավետ է եւ ավելի արագ է, քան ցանկացած դեղամիջոց։ Ամեն։ Փառք Աստծուն։ Ասում են նրանք բժշկություն են նրանց ամբողջ մարմնի համար։ Հալելույա։ Չկա այդպիսի մի իրավիճակ, որտեղ խոսքը չունի պատասխան։ Երբ դու ականջը տալիս ես խոսքին, Աստված Սուրբ Հոգու միջոցով կենդանացնում է քեզ համար խոսքեր, եւ դրանք ուղիղ պատասխան են նրան, ինչ քեզ պետք է։ Միայն մեզ մնում է ոչ թե մեր ուշադրությունը տալ այս կողմ այն կողմ, ոչ թե խնդիրների, իրավիճակների ժամանակ այլ տեղերում փնտրել լուծումներ, այլ անջատել ամեն բան կողքը եւ մտնել խոսքի մեջ։
եւ միացնել ռադիո ընդունիչը, որով մենք կարող ենք լսել Աստծո ձայնը։ Այսինքն մեր հոգին, մեր հոգին միացնել, հա։ Չնայած չպիտի էլ անջատենք, բայց գոնե եթե անջատվել էր պահի տակ, միացնենք մեր հոգին, որպեսզի ընդունենք Աստծուց խոսք։ Երբևիցե եղել է, որ Աստված իր պատասխանը, երբ որ դու Աստծուց պատասխան ես խնդրել, խոսքի միջոցով չտա։ Եղել է այդպիսի բան։ Աստված խոսքի միջոցով է պատասխանում։ Դու Աստծուց խնդրում ես լուծում, Աստված քեզ տալիս է խոսք։ Ու երբ որ դու կարդում ես այդ խոսքը, երբ որ դու խորանում ես այդ խոսքի մեջ, երբ որ դու այդ խոսքը դնում ես քո հոգու մեջ, դու հասկանում ես, որ դա հենց քո պատասխանն է։ Ամեն։ Աստված ուղարկեց իր խոսքը։ Խոսքը մարմին դարձավ։ Ամեն, եւ բնակվեց մեր մեջ։ Եվ դարձավ աշխարհի փրկիչը։ Հիսուսն էլ էր խոսք, չէ՞, որ մարմին դարձավ։ Հալելույա։ Ամեն բան խոսքի մեջ է, սիրելի հավատացյալ։ Եվ ես ուզում եմ, որ դու ճշմարտության մեջ հաստատված լինես, ամուր կանգնած լինես, որպեսզի չխաբվես։ Ժամանակները չար են, ինչպես որ Աստծո խոսքն ասում։ Վերջին ժամանակներն են։ Եվ շատերը պիտի խաբվեն։ Շատերը պիտի հավատքից ընկնեն։ Շատերը պիտի մտածեն, թե Աստծունն են, բայց Աստծուն ուրանան իրանց սրտի մեջ։ Շատերը պիտի հեռանան։ Շատերը պիտի հանձնվեն եւ շատերի սերը պիտի սառչի։ Բայց նրանք, ովքեր իրենց արմատները ամուր կգցեն խոսքի մեջ, ապահովությամբ կբնակվեն, կզորանան, ուժովանան, կվազեն ու չեն հոգնի, և նրանց ուժը կնորոգվի Տիրոջ կողմից։ Ու իմ ցանկությունն է իրականում, որ այս եկեղեցին լինի որակապես ամուր, լավ եկեղեցի, որակ ունենա։ Ինձ ավելի շատ հետաքրքրում է, որ այն մարդիկ, ովքեր գալիս են Տիրոջը, գալիս են եկեղեցի, իրականում լինեն ուժեղ քրիստոնյաներ, հավատքով հարուստ լինեն, Աստծո զորությամբ լցված լինեն, Սուրբ Հոգու կրակով վառվող մարդիկ լինեն, ոչ թե հենց այնպես սովորության համաձայն, ոչ թե հենց այնպես ինչ-որ մեկին ինչ-որ բան ցույց տալու համար, ոչ թե ուղղակի իրենց կյանքի խնդիրներից փախչելով, այլ ապրեն ճշմարիտ հավատքի կյանք, որը լի է հաղթանակներով, որովհետև մեր հավատքն է, որ հաղթում է այս աշխարհը։ Այդպիսի հավատացյալներով թող լցված լինի այս եկեղեցին։ Եվ արդեն այդ դեպքում երկրորդական է, այստեղ մի երկու երեխա կվազվզեն, աղմուկ կհանեն, թե չէ։ Արդեն երկրորդական է, այս դահլիճը մաքուր կլինի, թե չէ։ Երկրորդական են, ամեն ինչ երկրորդական է արդեն։ Եթե մարդիկ անկեղծ սրտով գան Աստծուն փնտրելու, գան Տիրոջից խոսք սպասելով, որպեսզի ուտեն իրանց կերակուրը եւ աճեն Աստծո խոսքով, արդեն երկրորդական է մնացած բաները, բայց ես գիտեմ, որ մնացած բաներն էլ կլինի, բայց ճիշտ ձևով կլինի, ոչ թե կբարձրացվի ծառայությունը եւ մարդկանց սրտերը, թե ինչ վիճակում են, ինչպես են ծառայում, ումից ինչ են սպասում, ինչի համար են ծառայում, մարդկանց են ծառայում, թե Աստծուն են ծառայում, թե ինչ են անում, այդպես չի լինի ծառայությունը, կլինի իրական, անկեղծ մաքուր սրտից բխող ծառայություն, որ մարդիկ իրականում կուզենան օգնեն ինչ-որ մի բանով, որ Աստծո գործը առաջ գնա, Աստծո արքայությունը ավելի տարածվի, իրանց եղբայրները իրանց ավելի լավ զգան, ավելի հարմարավետ զգան, ավելի
մաքուր դահլիճում նստեն, հա, ավելի լուր դահլիճում նստեն, ավելի լավ ձայնով խոսի օրինակ քարոզիչը, ավելի շատ տարածվի են ուղերձը, որը կերակրում է այս եկեղեցուն, կկերակրի նաև շատ այլ մարդկանց, այսինքն մարդիկ անկեղծ սրտից ծառայեն, ոչ թե հենց այնպես, ոչ թե մարդկանց հետ համեմատվելով, մարդկանց նախանձելով, մարդկանց չարախոսելով, ես կարծում եմ, եթե մարդը հոգնել է այդպիսի ծառայությունից, պատկերացնում ես, Տերը ինչքան է հոգնել, Տերը ինչքան է հոգնել, եթե մենք մարդիկ ենք, և մեզ արդեն զզվելի է այդ վիճակը, ինչքան տիրոջը տհաճ է, որ անունը դնում են, ես Աստծուն եմ ծառայում, և այդ Աստծուն ծառայելու անվան տակ մարդկանց տրորում են։ Փառք Աստծուն Սուրբ Հոգու համար։ Սուրբ Հոգին հիմա նոր բաներ է անում։ Շարժում այն հնից տակից կեղտերը անում աթուր, որովհետև մաքրվելու ժամանակները եկել են, սիրելիներս։ Մենք պիտի մաքրվենք, մենք պիտի մեր սրտերը մաքուր պահենք, մենք պիտի մեր սրտերը լցնենք Աստծո խոսքով, որովհետև եթե Աստծո խոսքով չլցնենք, ամեն տեսակի աղբով կլցվի։ Դա մենք չենք անում, դա այս աշխարհն է անում, մենք թույլ ենք տալիս, որ այս աշխարհը դա անի, հա? Դու ես ի վերջո պատասխանատու, այդ առակացի մեջ, որ այդ խոսքերը կարդացի, նրանից հետո ասում է, որ սիրտը թող սրտիդ մեջ մնան, հա, իմ խոսքերը, ասում է, ականջդ տուր, աչքերդ, ուշադրությունդ տուր, հետո մեկ ուրիշ բան է ասում, ամեն ինչից առավել ուշադիր եղիր քո սրտին, որտև դրանից է կյանքի ելքը, չէ՞։ Այսինքն, երբ դու քո ուշադրությունը տալիս ես խոսքին, քո սիրտը դու դրանով մաքուր ես պահում, որովհետև քո սիրտը դու լցնում ես մաքրամաքուր բաներով, խոսքով ես լցնում, իսկ եթե խոսքով չես լցնում, ապա այս աշխարհի աղբը ամբողջությամբ լցվելու է քո մեջ, ու ի վերջո պատասխանատվությունը դու ես կրելու, որովհետև քո սիրտը պահելու, հսկելու պատասխանատվությունը Աստված հենց քեզ վրա է դրել։ Ես չեմ կարող մաքուր պահել քո սիրտը։ Ես կարող եմ քո սիրտը մաքուր պահել։ Ես կարող եմ խոսք տալ քեզ, որ դու սերմանես քո սրտի մեջ, բայց դու կարող ես այդ խոսքերը վերցնել ու գցել հետև։ Ի վերջո, դու ինքդ ես վերցնելու և սերմանելու քո սրտի մեջ։ Դու ինքդ ես լցնելու քո սիրտը Աստծո խոսքով, ու եթե դատարկ թողնես, այս աշխարհը քո սիրտը կլցնի ամեն տեսակի աղբով, չարությամբ, նախանձով, հակառակությունով, հիասթափությունով, բարկությունով, դեպրեսիայով, անխաղաղ վիճակով, հոգսերով, ամեն ինչով այս աշխարհը պատրաստ է քո սիրտը լցնելու, սակայն դու կարող ես թույլ չտալ դա և լցնել քո սիրտը խոսքով ու քո միտքը պահել խոսքի վրա։ Հալելույա, փառք Աստծուն։ Ես հավատում եմ, որ Սուրբ Հոգին խոսում է քո սրտի հետ։ Ես հավատում եմ, որ դու մի կողմ կդնես ամեն կեղծավոր բաներ, որ հիմա բռնացնում ես քո մեջ, ամեն տեսակի աղբ, որ հայտնաբերում ես, որ դա Աստծուց չի, նույնիսկ ինչքան էլ որ դու արդարացրած լինես, այդ աղբերը կամ այդ աղբը քո մեջ գտնվելու պատճառները գտած լինես, արդարացի պատճառներ, բայց այսօր ժամանակը եկել է, սիրելի եկեղեցի, որ մենք աղբահանություն անենք մեր սրտից և այնտեղ լցնենք մաքուր, ջինջ Աստծո խոսքերը և դրանցով մենք կապրենք, դրանցով քո ֆինանսները կբարգավաճեն, դրանցով քո առողջությունը կկարգավորվի,
Դրանցով քո անխաղաղ վիճակները կգնան, քո կոնֆլիկտային իրավիճակները կլուծվեն։ Գիտես ինչու, որովհետև խոսքը, որ քո հոգու մեջ կլինի, դուրս կգա քեզանից, հավատք դուրս կգա քեզանից եւ կհաղթի այս կյանքի յուրաքանչյուր իրավիճակ։ Սատանան չի կարող մտածել այնպիսի խնդիր, որի լուծումը Աստված արդեն իսկ իր խոսքում տված չլինի։ Նա չի կարող մտածել այդպիսի խնդիր։ Ինչպիսի խնդիր էլ, որ նա քո գլխին բերի կամ արդեն բերել է, Աստծո խոսքը արդեն ունի դրա պատասխան լուծումը։ Քեզ մնում է միայն վերադառնալ այս խոսքերին, որդիս, դուր քո ուշադրությունը, դուր քո ականջը, դուր քո սիրտը իմ խոսքերին, եւ դրանք ամուր պահիր քո սրտի մեջ։ Եվ երբ որ գալիս է իրավիճակը, դու դուրս ես բերում խոսքը, եւ այդ խոսքը փոխում է քո ցանկացած իրավիճակները։ Ամեն։ Չկա հիվանդություն, որ քեզ չհնազանդվի, չկա խնդիր, պակասություն, աղքատություն, ֆինանսական կարիք, պարտք, այդ բառնել էի մոռացել։ Պարտք, որ քեզ չհնազանդվի, չկա այդպիսի մի բան, որ քեզ չհնազանդվի, եթե դու քո մեջից հանում ես Աստծո խոսքը եւ խոսում ես այդ իրավիճակին։ Ոչ թե ականջի պոչով լսել ես ինչ որ մեկը ասել է այդ խոսքը։ Օրինակ, Քրիստոսի վերքերով ես բժշկված եմ։ Ականջի պոչով լսել ես, ասում են, կամ մեր եկեղեցում շատ ենք ասում, գոնե մեր եկեղեցում շատ ենք ասում այդ խոսքը։ Բայց այդ խոսքը քո հոգու մեջ չի, եթե եւ դու սկսես այդ խոսքը խոսալ, դա քեզ օգուտ չի բերի։ Այ եթե քո ականջը տաս այդ խոսքերին, քո աչքերը կենտրոնացնես այդ խոսքերի վրա, քո սրտի մեջ դնես այդ խոսքերը եւ պահես այդ խոսքերը քո սրտի մեջ, ու հետո դուրս բերես, հավատա, որ այդպիսի հիվանդություն չկա, որ քեզ չհնազանդվի։ Հիսուսի անունով։ Տղաս, աղջիկս մի քանի օր առաջ ջրծաղիկ էր վարակվել։ Ջրծաղիկը 2 օր հետո գնաց։ Այսինքն 2 օր էլ չապրեց, ուղղակի 2 օր այդ հետքերը էլի մնացին։ Մենք համաձայն չենք ոչ մի բանի, որ Աստված մեզ չի տվել։ Ես ընդունում եմ միայն այն, ինչ Աստծուց ունեմ որպես ինձ պարգև, եւ մերժում եմ այն ամենը, ինչ որ Աստված ինձ չի տալիս։ Ես երջանիկը մեր տաններ զարմացել ասում է, ես իրոք իմ աչքերով տեսա, բան, ասում եմ, երջանիկ ջան, հո ջրծաղիկը լավ բան չէր, որ պահեինք մեր տունը, ուղարկեցինք գնաց, ասում է, հա էլի, լավ բան չի, բա մենք ինչի ենք այդ վատ բաները երկար պահում, վատ բաները պետք չի պահել, վատ բաներին պետք է Աստծո խոսքով հաղթել ու քշել, որ գնա։ Հալելույա, փառք Աստծուն։ Մենք զորավոր ենք Տիրոջով ու նրա խոսքով, որ բնակվում է մեր մեջ։ Աստծո հոգու սուրը, որը խոսքն է, հաղթում է ցանկացած իրավիճակ մեր կյանքում եւ նույնիսկ ուրիշների կյանքում։ Ամեն։